Venus Kawiki սրահում ներկայացված է բարձրակարգ եւ նրբաճաշակ հավաքածուներ։ Գները անհավանական ցածր են։ Համաձայն Պետհիդրոմետ ծառայության կողմից ներկայացված տեղեկատվության այսօր ցերեկը մարտի 8-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մարտի 8-ի կեսօրից հետո քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է թույլ անձրև։ Մարտի 9-ից 12-ը ժամանակաժամանակ սպասվում է անձրև։ Շաբաթվա ընթացքում առավելագույն ջերմաստիճանը կգրանցվի մարտի 8-ի և 10-ի ցերեկը 10-ից 12 աստիճան տաքություն, իսկ նվազագույն ջերմաստիճանը կգրանցվի մարտի 8-ի գիշերը -1-ից +1 աստիճան։